Հեղինակային երգը կրկին հնչեց Ազգային տիկնիկային թատրոնում։ Բեմում Բարդերի ակումբի անդամներն էին, որոնք իրենց շուրջը համախմբում են տարբեր սերունդների երգահանների ու կատարողների։ Այս անգամ էլ թատրոնի դահլիճը լի էր ջերմությամբ, անկեղծ երգերով ու հույզերով։ Իսկ ամուսնությունը կենսակերպ է, փաթեթավորված երջանկություն, դա սովորական ապրելակերպ է ու հոժարակամ բանտարկություն։ Բարդերի ակումբի հնաբնակներն ու նորեկները ներկայացրեցին ինչպես բոլորին հայտնի ու սիրված ստեղծագործություններ, այնպես էլ նոր երգեր, համեմված ժամանակակից հնչողությամբ։ Fast Bank-ը հավատարիմ մնալով մշակութային արժեքների պահպանման իր առաքելությանը, այս անգամ ևս կանգնած էր Բարդերի ակումբի կողքին, աջակցելով տարածմանը և սերունդների կապի ամրապնդմանը երաժշտության միջոցով։ Համերգն ուներ բարեգործական բնույթ։ Միջոցառման ամբողջ հասույթը կուղղվի Հուսո տուն բարեգործական կենտրոն հիմնադրամի կողմից իրականացվող Գթության խոհանոց ծրագրին, որը տարիներ շարունակ օժանդակում է սոցիալապես անապահով անձանց, ապահովելով նրանց տաք ու արժանապատիվ սնունդով։ Fast Bank-ը կարևորում է մշակութային արժեքների պահպանումն ու սոցիալական պատասխանատվությունը, աջակցելով նախաձեռնություններին, որոնք միավորում են արվեստն ու մարդասիրությունը։